Բարոյ Հովանեսյան, բարև ձեզ։ Ներողություն եմ խնդրում։ Ինչով կմեկնաբանեք ձեր ներկայությունը այն վայրին, որտեղ այս պահին ակցիա իրականացվում է։ Ես որտեղ ունենք պահպանյալ, արտգործնախարարը մեր պահպանյալն է, ես պետք է ասեմ։ Այս օրերին ոստիկանական ուժերի գործողությունները, որպես ուժային կառույցի ղեկավար, խնդրեմ մեկնաբանեք ոստիկանական։ Ես չեմ մեկնաբանում։ Ես չեմ մեկնաբանում։ Ազգային ժողովի պատժամալորների նկատմամբ էլ է բռնություն գործած։ Ոչինչ չեմ մեկնաբանելու, Լիա ջան։ Գնաց։